Nei, za inaugurațiune ce am ca o anul desnem? Ies mi-a trecut și arten. Շատ լավ, ուրեմն կիսեմ սկսենք, դե ինչ, բարի երեկո, բարի առավոտ, Վարդնեի մոտ բարի առավոտ է, ոմանց մոտ բարի երեկո է, ոմանց մոտ բարի կեսօր է, բարի գալուստ մեր հերթական զմախմությանը, 2021 թվականի համարով 7-րդ զմախմությունը մեր մոտ, այսօր սովորել ենք նոր մեթոդ, չենք ցելու դար փորձառությամբ, սովորել ենք նոր մեթոդ, թե ինչ մեթոդ է Վարդինեն կներկայացնի, նաև կներկայացնա Վարդինեին, նախ ասեմ ինչ է զումախմությունը, զումախմությունը ստերության հայ ուսուցիչների ոչ ֆորմալ հանդիպում է, որի ժամանակ փորձում ենք մենք մեր փորձով կիսվել եւ նաեւ լսել ձեզ, կարծում ենք նման հանդիպումները օգնում են զարգանալ, հարստանալ, առաջ գնալ, տեսնել կրթական բարեփոխումները, փոփոխությունները ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Ինչպես ենք աշխատելու, մենք 2021 թվականը նվիրել ենք Արցախյան երկրորդ պատերազմի մեջ ազատամարտիկներին, ասեն մեծ մասամբ զոհված տղաներին, եւ յուրաքանչյուր հանդիպման ժամանակ հիշեցնում ենք մեկ զինվորի մասին։ Ինչու ենք հիշեցնում, որպեսզի ամեն անգամ սա կարծես թե այսպես հիշեցնի, թե ինչ արժե համակարգ ենք մենք զարգացնել, ինչն ենք կորցրել, ինչպես պետք է կարողանանք այս տղաները արած գործին, եթե հնարավոր է, որոշակի փոխհատուցում տալ մեր ճիշտ կատարած գործով։ Հետո Վարդինեն կներկայացնի մեկ մեթոդ, հետո մի փոքրիկ ընդմիջում կտանք, այնուհետև մեթոդը կկիրառենք հենց հանդիպման ժամանակ եւ կամփոփենք հանդիպումը։ Դե ինչ, սկսենք, արդեն ասացի, որ նվիրել ենք 2021 թվականը երկրորդ պատերազմի Արցախյան զինվորների հիշատակին, խնդրում ենք, որ հիշեք, հարգեք ու գործ ցույց տաք, որ իսկապես չեք մոռացել նրանց։ Այսօրվա մեր մասնակիցը երիտասարդ մի տղա է, Դավթյան Նարեկը, ծնվել է Երևանում, սովորել է Մովսես Գորգիսյանի անվան 158 դպրոցում, ասում են ջեր, այսպես մարդասեր բարձր մի երիտասարդ է եղել, բանակ է զորակոչվել 2020 թվականի հուլիսի 8-ին, ծառայել է Հադրութում, պատերազմի ժամանակ եղել ընդամենը 2 ամսով զինծառայող, մարտեր է մղել Հադրութում, ստացել է Քաջարի մարտիկ շքանշանը արյության ու քաջության համար։ Պատերազմի ընդամենը մի քանի ամսվա ծառայող տղան ինչպիսի պատվի արժանացել։ Մինչև նոյեմբերի 6-ը կռվել է Հադրութում, ամեն գնով պահել է հայրենի հողը։ Մարտական ընկերները նրան բնթակրում են ընկերասեր եւ որպես անվախ տղայի, եւ ամենաթեժ պահենը շարունակել է կռվել Քաջաբար առանց ընկճվելու։ Նոյեմբերի 6-ին տեղափոխվել է Շուշի, Քարինտակ։ Վերջին անգամ խոսելիս ասել է՝ եկել եմ Շուշին ազատագրելու, այսինքն գիտակցել է ուր է գնում, ինչի համար։ Եվ մահացել է, անմահացել է Նարեկն, ասենք, նոյեմբերի 7-ին դիպուկահարի նշանառության տակ հայտնվելով։ Ինչ ասենք Նարեկ։ Երևի խոսքեր չգիտեմ, խոսքեր չկան ասելու, պիտի մենք մեր գործով ցույց տանք, որ թափածարյունը անտեղի չէ։ Եմ միշտ հիշեցնում ենք Պարոն Սևակի խոսքերը, ողբան մեռելոց, բեկանեմ շանթեր, կոչեմ ապրողած։ Այսքանով փորձենք ավարտել զինվորի այս հատվածը։ Ես կդադարեցնեմ իմ էկրանի կիսելը, Վարդինե ջան, դու կարող ես կիսել։ Ես ընդամենը մի քանի, քանի որ շատ նոր մասնակիցներ ունենք, 2 րոպե ուզում եմ ներկայացնեմ, ինչ ենք այստեղ անում։ Զումախմության ժամանակ մենք իրականացնում ենք ԱՄՆ-ի, Harvard-ի համալսարանի, Project Zero-ի, այդպես է կոչվում, մեթոդների կիրառությունը։ Տարբեր մեթոդներ են մշակում համալսարանի կողմից, դրանք տեսականորեն չեն, այդ մեթոդները կիրառվում են աշխարհի տարբեր երկրներում, փորձաշրջան են անցնում, դիտարկումներ եւ հետո նոր վերացում են այսպես վերջնական գրքերի կամ վերապատրաստումների, որ իրականացնում է համալսարանը։ Մի գիրքը, որը հիմա մենք օգտագործում ենք, որի մեթոդներն ենք փորձում դες սովորեցնել, կոչվում է մոտապես հետևյալ կերպ, ինչպես վիզուալ տեսողական դարձնել ուսումնառությունը, այսինքն ինչպես կարող եք դուք տեսնել ձեր սաների ուսումնառությունը, ինչ են սովորում, ինչպես են սովորում։ Արդեն մոտ 5-6 մեթոդ սովորել եք, կիրառել եք, բավականին այսպես դրական արձագանք ենք ստացել։ Այսօր Վարդինեն մի մեթոդ կներկայացնի, որը շատ կուզեի, որ սովորեն, իմանային ու տիրապետեն մեր ազգային ժողովի պատգամավորները, վերջում կհասկանաք ինչու։ Եկեք սկսենք դպրոցից, գուցե այնտեղ էլ կլինեն մարդիկ, կլինեն մեր ազգային ժողովում, մեր կառավարությունում։ Շատ լավ մեթոդ է։ Վարդինեի մասին ասեմ, որ Վարդինե Թագակչյանը
ԱՄՆ-ի Ֆրեսնո քաղաքում է ապրում եւ աշխատում, տարական դպրոցի ուսուցիչ է եւ վերապատրաստող մասնակետ եւ այս բոլոր մեթոդները սովորեցել է Ստեփան ԱՄՆ-ի այդ դպրոցի ուսուցիչներին։ Վարդինե ջան, շնորհակալ եմ շատ, որ միացել եք մեզ եւ այսպես լավ հետաքրքիր զումախումություն եմ ես սպասում։ Դե ինչ Վարդինե, միջև Վարդինեին փոխանցենք, ես էլ ողջունեմ բոլորիդ ու մի առանձնահատկության մասին եւս նշենք Էդու Արմենիայի։ Մենք մեր գործունեության ընթացքում որդեգրել ենք մի մոտեցում, որի համաձայն ուղղակի այսօր մտածեցինք, որ պիտի բարձրաձայնենք ու նաեւ այդ մասին ասենք, որ մենք որոշել ենք աշխատել բոլոր ուսուցիչների հետ։ Մենք այստեղ դիֆերենցված կրթությունը, երբ որ ասում ենք, տարբերակված կրթությունը, այսինքն մենք մեր այդ առանձնահատուկ մոտեցումը ցուցաբերում ենք նաև յուրաքանչյուր ուսուցչի նկատմամբ։ Մենք ընդունում լավագույններին, մրցույթ չենք կազմակերպում, չենք առանձնացնում հաջողակներին եւ այլն, այլ աշխատում ենք ըստ յուրաքանչյուրի հնարավորությունների հենքի վրա զարգացնելու եւ այդպես առաջ տանելու եւ օգնելու մեր գործընկերներին, որովհետեւ յուրաքանչյուր ոք զարգանալու, ինքնակրթվելու, նոր հմտություններ, կարողություններ եւ այլն վերցնելու հնարավորություն ունի։ Եթե մենք իրոք ուզում ենք կրթությունը դարձնել տարերային շարժում եւ ազդեցություն ունենալ կրթական համակարգի, երբեք տարանջատում չենք դնում, դրա կարիքը բոլորը ունեն։ Ու ուզում ենք, որ դուք այս մոտեցումը նաև տեղափոխեք դասարան եւ հենց այդ սկզբունքով նաեւ աշակերտների հետ աշխատեք, որպես սկզբունք աշակերտ ուսուցչի գործունեության հիմքում էլ դնեք այս մոտեցումը։ Շնորհակալություն Վարդինե ջան, քեզ եւս շնորհակալություն նորից մեզ հետ լինելու մասին, ու նաեւ այդպես պարտավորեցնենք, որ դեռ լինելու եք մեզ հետ էլի առաջիկայում ու մոտ ապագայում։ Այնպես որ համեցեք։ Ողջույն բոլորին, շնորհակալություն ինձ նորից հրավերքի տալու համար։ Շատ ուրախ եմ, որ նորից կարող եմ մի բանով կիսվել, որ ես անձամբ փորձել եմ ու գտել եմ շատ ավելի երեխաների համար հաճելի է ուսում է Սևիլինում, եւ մի կողմից էլ ավելի շատ որպես ուսուցիչ ես զգացել եմ, թե ես ինչքան եմ սովորում իմ երեխաների գիտելիքների մասին շատ կարճ ժամանակում։ Այսօրվա մեր մեթոդը կոչվում է «Տուր մեկը և ստացիր մեկ ուրիշը»։ Սա մի մեթոդ է, որ կարող է օգտագործվել ամեն դասարանում, ամեն տարիքի երեխաների հետ։ Օգտագործվում է գաղափարներ ամբողջացնելու և տարածելու համար, աշակերտները պտտվում են, զրուցում են և բացատրում են։ Ես կամփոփեմ մեթոդը, սա արդեն մենք մի քանի մեթոդներ անցել ենք սա համագործակցական մեթոդների շարքին է պատկանում, մենք արդեն արել ենք հետադարձ կապի աստիճանը, արել ենք անառաջնահնարքումը, սա պատկանում է նույն մեթոդի շարքին։ Ինչ է մեթոդի մի հատ ամփոփեմ մեթոդը, դրանից հետո կանցնենք ավելի մանրամասն խոսանք դրա մասին։ Ամենասկզբից ուսուցիչը հարց է դնում կամ թեմա է առաջարկում հետազոտության համար, և ուսանողները անհատապես տալիս են մի քանի պատասխան։ Այսինքն ուսուցիչը կարող է ասի մի քննարկման թեմա տա, կամ ասի մի բանի մասին գրեք 4 պատասխան։ Այսինքն մի օրինակ տամ, կարող եք օրինակ ասել, բացատրեք ձեր կարծիքով ինչ է խաղաղությունը։ Այնպիսի հարցա, որ տարբեր պատասխաններ կլինի, նայած ասենք տարիքի, նայած ինչ եք դասավանդում, բայց այդպիսի հարց որ տակ շատ պատասխաններ կստանաք։ Այդ ժամանակ ասեք կտակ 5 րոպե ամեն ուսանող, որ իր համար բացատրի, թե ինչ է իր համար խաղաղությունը։ Դրանից հետո ու ժամանակ տալիս եք, սահմանափակված է, որ անընդհատ չեն կարող նստել ու մտածել, ասում եք այսքան ժամ ունեք, այսքան րոպե ունեք, այս թեմայի շուրջ պետքա գրեք։ Դրանից հետո ուսանողներին ասում եք, որ ոտքի կանգնեն ու գտնեն մեկ ուրիշ աշակերտի, որ դրա հետ կիսվեն։
դրա հետ այդ մյուս աշակերտի հետ կիսվելուց հետո նորից հնարավորություն եք տալիս ուրիշ մեկի հետ կիսվեն, ու այդպես շրջում են իրենք դասարանում եւ տալիս են մի գաղափար, մյուս գաղափարը ուրիշից վերցնում են։ Ամենավերջում գնում են նստում են իրանց, չգիտեմ, եթե գրուպերով եք անում, կարող են իրանց հետ գնան, իրանց նույն գրուպի հետ խոսան, ամփոփեն, ու ամենավերջում ուսուցիչը արդեն այդ ամեն ինչը զննում է, քննարկում է, դրանից հետո արդեն ամենակարևոր հիմնավոր հարցերը քննարկում է ամբողջ դասարանի հետ։ Սա դա ամփոփումն է։ Հիմա մի քիչ ինչու՞ն ասեմ, ինչու ենք այս գաղափարը անում, ինչու այս գաղափարը, ես կասեմ, որ արդեն մեր դպրոցներում երևի մի 10 տարի է սկսել ենք այս գաղափարը, այս մեթոդը անում ենք, ու շատ, քանի որ շատ հեշտ է անելը, ավելի արագ է ստացվում, ավելի շուշուտ ենք անում, կարող եմ ասել, բայց ամենակարևոր բանը, որ մենք ստանում ենք դրանից, դա այն է, որ արդեն գիտենք շատ մարդիկ, ասենք, հետազոտություններ են արել ու գտել են, որ հզոր ուսուցումը ընթանում է այն ժամանակ, երբ ուսանողները համագործակցում են միմյանց հետ։ Այսինքն մենակ ուսուցիչը չի խոսում, երեխաները չեն լսում, աշակերտները մեկը մյուսի հետ խոսում են։ Մտքերը փոխանակելու, ապա այդ ընդհանուր գաղափարները բացատրելու, արդարացնելու կամ կապելու գործընթացը օգնում է ուսանողներին խորացնել իրենց հասկացողությունը։ Այսինքն մի թեմայի մասին իրանք մեկ անգամ չեն լսում, երկու անգամ չեն լսում, իրանք անընդհատ լսում են, ու ամենակարևորը այն է, որ լսում են իրենց ընկերների բառապաշարով, որն իրանք ավելի հեշտ է հասկանալ ու ավելի շատ հեշտ են ըմբռնում։ Այս մեթոդը օգնում է ուսանողներին ձևավորել կապեր, որոնել նմանություններ եւ տարբերություններ եւ կազմել ավելի մեծ հայեցակագարկային շրջանակ։ Օրակարգը ուսանողներին խորախոսում է սրտորեն լսել միմյանց, նպաստել նրանց գաղափարներին եւ համահունչ տարբեր տեսանկյուններից։ Արդարացնել եւ բացատրել սեփական մտածողությունը կարեւոր է կապեր եւ հաստատելու եւ գաղափարները հիշողության մեջ փակելու համար։ Երևի սա ամենա կարևոր կետերից մեկն է, որ երեխաները հիշում են, ինչի մասին են իրանք խոսացել, միմյանց հետ հիշում են, թե ինչ են լսել ուրիշներից, եւ ավելի շատ օգնում է իրանք հիշելու։ Երևի ամենադժվար գործը ուսուցիչ լինելու գալիս է միջև դասը, պլան անելու մեջ է ամեն ինչը, իմ կարծիքով։ Եթե ուսուցիչները լավ բովանդակություն ընտրեն եւ իմանան, թե ինչպես այդ բովանդակությունը փոխանցնելու աշակերտին, միջև դասը սկսվելը, արդեն դրա պլանը եթե ունենան, արդեն շատ ավելի հեշտ ու ավելի շատ կարող եմ ասել, հաստատ գիտեք, որ լավ կանցնի այդ դասը։ Բովանդակություն ընտրելը շատ մեծ կարևորություն է այս մեթոդի համար։ Ինչ մեթոդ վերցնենք, որ արդյունավետ լինի։ Կարող եք օգտագործել տարբեր այնպիսի թեմաներ, որ տարբեր գաղափարներ ունենան եւ հեռանկարներ։ Օրինակ կարող եք ասել դիզայնի նախագծի գաղափարներ առաջացնելիս, ինչ թե կամ թեստերի համար կոնտակտը վերանայելիս, գրքում ինչ որ կապեր նկարագրելիս կամ ուսանողների գիտելիքները բացահայտել մի թեմայի շուրջ։ Սա կարող եք անել, սա միջև ինչ որ մի բանը սովորացնելը, կարող եք անել, երբ որ սովորացնում եք, եւ սովորացնելուց հետո կարող եք անել։ Մի ինչ որ ճիշտ ձև սրան չկա, կարող է լինել տարբեր ձևերով կարող եք վարել։ Ուսուցիչը կարող է ուսանողների խնդրել, որ քննության առարկա թեմայի մեջ նշեն, օրինակ, 3 ամենակարևոր գաղափարներ, կամ գրքի բնույթի 4 կարևոր նկարագրություն, կամ այն երկու բաները, որոնց համար նրանք առավելապես հոգ են տանում, միինչոր հարցի վերաբերյալ։ Շատ կարևոր է, որ հուշումը խրախուսի բազմաթիվ
հերատեսություններ, գաղափարներ կամ արձագանքներ, այլ ոչ թե մեկ եզակի պատասխան։ Թեկուզ ասում ենք իրանց մի բառ գրեք, երկու բառ գրեք, այդ ամեն ինչի հետևը կարծես իրանք պետք է մի բացատրություն ունենան, չեն կարող մենակ իրանք ասենք գրանցեն, նշեն ու ասեն մենք վերջացել ենք։ Մի քիչ ավելի մանրամասն գնամ, դրանից հետո եթե հարցեր ունեք, խնդրեմ, անշուշտ կպատասխանեմ։ Ինչպես ասեցի ամենասկզբից, ուսուցիչը հարց է դնում կամ ուսանողներին տալիս է անհատական արձագանքման հուշում։ Ուսանողներին անհրաժեշտ կլինի մի թուղթ գրիչ, որ կարող են իրենց փաստաթղթը, իրենց մտքերը գրանցեն։ Ես մի փոքր աշխատանքային թերթիկ եմ սարքել, որը կարող եմ հետո ձեր հետ շարունակել, որ կարող եք նաև դա օգտագործել։ Հետո քննարկման թեման եք տրամադրում, ուսանողները գրավոր պատասխաններ են առաջացնում։ Նշենք այն ժամանակահատվածը, որի ընթացքում ուսանողները արձագանքում են կամ նշանակում մի շարք ցանկալի պատասխաններ։ Դա կախված է արդեն, թե դուք ինչ թեմա եք քննարկում, դա կախված է ինչքան ժամանակ ունեք, բայց լավ բանն այն է, այս մեթոդի, որ դուք եք որոշում, եթե գիտեք դուք ամենը 15 րոպե ունեք այս դասի համար, 5 րոպեն կարող եք մենակ տրամադրել, որ իրանք այս ոնց որ քայլեն, իրանց մտքերը տեղափոխեն, հետո արդեն դուք կիսեք ձեր ժամերը։ Ուսանողները կազմում են գաղափարների անհատական ցուցակ այս 5 րոպեվա մեջ, որոնք կարող են բաղկացած լինել առանձին բառերից, արտահայտություններից կամ ավելի հաստատված պատասխաններից։ Ուսանողները պետք է ժամանակ ունենան արտահայտելու իրենց անձնական պատասխանը։ Դրանից հետո բացատրում եք քննարկման շուրջ ինչ եք իրանցից դուք ուզում, որ իրանք անեն, աշակերտներին պարզ պետք է ասեք։ Ուշադրության կենտրոնում միմյանց հետ իմաստ տալիս ձևով ներգրավելն է։ Դուք անպայման պետք է աշակերտին ասեք, թե ինչն է պատճառը, որ դուք այս մեթոդն անում եք իրանց հետ, որովհետև իրանց համար սա, եթե չանեք այս քայլը, իրանց համար սա ոնց որ խոսալու առիթ կլինի, որ ուղղակի դասարանում պտտվեն, մեկը մյուսի հետ խոսան ու ժամանակը անցնի, հետո գնան իրանց նստարանները։ Ավելի եթե ամենասկզբից դուք ասեք, թե ինչ եք, ինչի համար եք սա անում, ու իրանց հասկացնեք, որ սա իրանց օգու տալինելու, ավելի իմ կարծիքով ավելի շատ աշխատակ կտեսնեք երեխաների կողմից։ So, մանրակրկիտ լսեք, դուք աշակերտներին ասեք, որ դուք պետք է մանրակրկիտ լսեք միմյանց, որ լավ ներդրողներ լինեք։ Ձեր գործընկերոջ ցուցակում առաջարկեք լրացում, բացատրեք այդ լրացման նշանակությունը, որտեղ այս ժամանակ, որ երեխաները մեկը մյուսի հետ խոսում են, իհարկե կլինեն դեպքեր, որ մեկը մյուսի հետ չի համաձայնվի, ինչպես պետք է խոսան այդ դեպքում, կլինեն ժամանակներ, որ երկուսը կխոսան ու նույն թեմայի մասին կխոսան։ Ինչ է նշանակում, եթե ես նույն պատասխան ունեմ, դու նույն պատասխան ունես, այդ ժամանակ արի իրար հետ մտածենք, ինչ ուրիշ պատասխան կարող ենք գրել, ինչ որ ոչ թե ասենք մենք երկուսը նույնն ենք մտածում, արի ուղղակի նստենք, միջև ժամանակը անցնի, հետո գնանք մյուսի մոտ։ Ավելի ճիշտ կլինի ոնց որ ամենասկզբից բացատրեք ինչպես պետք է արվի ամեն ինչ և ինչի դեպքում ինչ պետք է արվի։ Դրանից հետո սահմանեք համօգտագործման պարամետրեր, լսանողների գաղափարները տալույց ստանալու առաջին փոխանակումը ավարտելուց հետո ուսանողները շնորհակալություն են հայտնում միմյանց և այնուհետև գտնում են նոր գործընկեր, որի հետ պետք է ներգրավեն նույն գործընթացը։ Եթե կարողանաք 4 բառով ամփոփել երեխաների համար, թե ինչ իրանք պետք է անեն, իրանք պետք է լսեն, իրանք պետք է տարածեն իրանց մտքերը, իրանք պետք է մշակեն այդ մտքերը եւ պետք է գրառեն։ Խմբային փոխանակում եւ հավաքած գաղափարների քննարկումը գալիս է վերջում, երբ ուսանողները ավարտում են իրանց գաղափարների փոխանակումը, նրանք վերադառնում են իրենց տեղերը, որպեսի փոքր խմբերի փոխանակումը սկսվի։ Խմբերի համար ստեղծեք իրենց գաղափարները կիսելու միջոց,
օրինակ յուրաքանչյուր մարդ կարող է կիսել իր նախընտրած նոր գաղափարը, որովհետև չեք ուզում, որ իծնոր բոլորը նստեն, ինչ լսել են, բոլորը միմյանց հետ կիսեն։ Այդ ժամանակ ասեք, նստենք, հիմա ամեն մեկը տընտրեք մի գաղափար, որ դուք կուզենաք, ես օրինակ ասում եմ, մի գաղափար, որ կուզենաք գնաք ձեր ծնողին, ասեք, թե այսօր ինչ եք սովորել, կամ գնաք ասեք ինչ որ մի բան, որ դուք միշտ կուզենաք հիշեք, այդ մի գաղափարը մենակ կիսեք ձեր գրուպի դասընկերների հետ, ինչ նոր գաղափար կամ այնպես մի գաղափար, որ մեծապես դրդում է նրանց մտածելակերպը, նպատակը խթանել մտածողության խորությունն է, քան գաղափարների ցուցակ կիսելը, նորից կարևոր չէ, եթե երեխան հետ է գալի ու ասում արդեն ես 8 հատ բան ունեմ իմ թղթի վրա, դա կարևոր չի, բայց հասկանում է այդ 8-ը ինչի համար է գրված, կարող է ինքը բացատրել ուրիշին, եթե չի կարող, ուրեմն իմաստությունը իր գրված, դրա համար իրանց պետք է ասեք, եթե մի բան գրում եք, պետք է պատրաստ լինեք բացատրել, ինչի է դա ձեր թղթի վրա։ Քանի որ խմբեն արդեն կիսվել են մեկ մյուսի հետ, ապա գուցե կարիք չի մի գաղափարները կիսել ամբողջ դասարանի հետ, այդ ժամանակ արդեն դուք որպես ուսուցիչ կարող եք մտածել, թե ինչն է ամենաճիշտ ձևը, որ մեկը մյուսի գաղափարները իմանան, մի ձև, որ ես միշտ գտել էի շատ ավելի հեշտ, ես որ գրուպով գալիս էին աշակերտներն արդեն իրանց մտքերը կիսելու, ամեն մեկին իրենց ամենամեկ ընտրած գաղափարն ասում էին մեծ պաստառի վրա գրում էին, հետո մենք փակցնում էինք դասարանների պատերի վրա ու շատ արագ քայլ արշավ էինք կատարում, որ մեկը մյուս գրուպի կարծես գաղափարները շատ արագ ձևի կարում էին կարդալ ու ամփոփեին, մի կողմից էլ ամփոփում էր դա, մյուս կողմից էլ թե տեսնեին, թե որ գրուպերն իրանց նման են մտածել կամ ոչ։ Գնահատումը, ինչպես արդեն երևի կռահեցիք, չի լինի շատ հեշտ, որ լինի, ասենք շատ հեշտ նայեք ու գնահատեք, շատ լինում է, երբ աշակերտները շփվում են մեկ հակարտասի հետ, ինքնուրույն փաստաթղթավորում են և վարում են այս խոսակցությունները, սո իհարկե կարող եք գնահատել իրանց թերթիկը, որ ամեն ինչը մեջը գրած էր, բայց այստեղ ավելի կարևոր է, որ դուք ուշադրություն դարձնեք, թե երեխաները ինչի մասին էին խոսում, ինչն էին իրանք գտնում, որ զարմանալի է, դուք արդեն այս ժամանակ սպասումներ կունենաք ձեր երեխաներից, ու արդեն այդ ժամանակ դուք կտեսնեք, արդյոք խոսում են այն ձևի, որ դուք կարծում էիք կխոսա, եթե անում եք այս, ասենք, ամփոփումի համար, արդեն ձեզի շատ պարզ կլինի իրանց խոսակցությունները լսելու, գրառումները տեսնելու մեջ, թե արդյոք հասկացել են, իսկ ինչը չեն հասկացել, կարող են ինչ որ հասկացել են, շատ լավ բացատրեն մեկը մյուսին, ինչ հակասական գաղափարներ կարող են ավելի զարգացնել, սովորել ինչ հնարավորություն է, ուսուցիչ այդ ժամանակ կարծես պտտվում է դասարանում և տեսնում է, թե ինչ հնարավորություններ ունի կամ նորից ամփոփելու կամ միգուցե ավելի շարունակելու նույն թեման, ավելի խորացնելու երեխաների գաղափարները։ Ուսուցիչը ուշադրություն է դարձնում այն ընդհանուր թեմային, որոնք հայտնվում են ուսանողների խմբային քննարկմանը, կա արդյոք օրինաչափություն ուսանողների քննարկման կամ նույնիսկ դասակարգելու գաղափարների կարևորության մասին, ուսանողները ճկուն են իրանց մտածողության մեջ և բաց են տարբեր տեսանկյուններից, թե նրանք շտապում են հավատարի մնալ իրենց նախնական ցուցակին և երկմտում են ընդունել ուրիշների գաղափարները։ Այս ամենը արդեն դուք որպես ուսուցիչ և իմանալով ձեր աշակերտներին շատ հեշտ կարող եք գնահատել ու հենց իրանց է կարող եք ասել, որ դուք տեսնում եք, թե այսինքն այսքը կարող եք ասել, օրինակի համար, Արամ, ես տեսնում, որ դու այսպես չէիր մտածում, հիմա արդեն սկսեցիր այսպես մտածել, ինչու ես այսպես մտածում, ու այդ շփումը արդեն ավելի աշակերտի հետ ավելի կդառնա ուրիշ կարգի, որտեղ դուք արդեն կարող եք իրա մտքերի մասին խոսալ իրա հետ, քանի որ լսել եք։
Նորից կգնեմ, որ երևի ամենամեծ բանը, որ ես սովորել եմ սրանից, այն է, որ ամենակարևոր բանը, որ ուսուցիչը կարող է անել, նախապես բացատրեք մեթոդի նպատակը, որովհետև մեթոդը շատ հեշտ է արվում, ես տեսել եմ, որ ուսուցիչներ միանգամից սկսում են անել ու առանց բացատրելու, հետո ասում են, բայց իմ երեխաները ոչ մի բան չհասկացան։ Ու եթե չեն հասկացա, նշանակում է չեն իմացել ինչու են անում, ինչու շատ կարևոր է երեխաների համար, դրա համար ես 4 ամենակարևոր բաներն եմ ընտրել գրել ստեղ, որ կարող եք հենց սա երեխաներին բացատրել, հենց այսպես, որ մենք ուզում ենք սրտորեն լսել ուրիշների, ներկիսվել մեր գաղափարներով, քանի որ դա մեզ հնարավորություն է տալիս ամրապնդել մեր սեփական հասկացողությունը։ Իսկապես ունկնդրումը նշանակում է, որ մենք փորձում ենք հասկանալ, թե ուրիշներն ինչ են առաջարկում եւ հաշվի առնել, թե ինչպես են իրենց գաղափարները միանում եւ ընդլայնում մեր մտածողությանը, որ երեխաները հասկանան, իրենք կարող են ճիշտ լինել, իրենց դիմացինը կարող է ճիշտ լինել ու դա այդպես կարող է լինի, որ երկուսն էլ տարբեր մտքեր ունենան, բայց նորից ճիշտ լինեն, կարևորը կարողանաս լսել, հասկանալ իրենց պատճառները։ Մենք ավելի շատ ըմբռնում ենք ստեղծում, երբ բախվում ենք ուրիշների նոր գաղափարների եւ հեռանկարների հետ։ Հիշեք, որ միմյանց լսելը պարզապես լռելու մասին չէ։ Մանավանդ որ սկզբում են անում, երեխաները շատ գիտեն, որ ուղղակի կանգնեն, լսեն եւ գլխով շարժեն, նշանակում է ուսուցիչը տեսնում է, որ ինքը լսում է ու կարող է արդեն գնա մյուսի հետ խոսալու։ Դա այդպես չէ, եթե լսում ես, պատրաստ եղի ինչ-որ մի ձևի խոսալ քո ընկերոջ հետ, դասընկերոջ հետ, որ բացատրես, այո, ոչ, համաձայն են, ինչու, որ այս ձևի իրանց մոտ խոսակցություն առաջա, խոսակցություն թեման լինի։ Ես սեդաստեղ YouTube-ի վիդեոյի դրե, չգիտեմ, եթե անգլերենա շատ կարճա, բայց շատ արագ ձևի ամփոփում է մեթոդը, եթե ժամանակ ունեն, կարող եմ… Այո, այո, ունենք ինքը անգլերեն, անգամ մտածում ենք թարգմանենք, բայց իմաց չունի, մենակ ուղղակի ասեմ, Վարդինեն արդեն ձեր համար կազմել է եւ մենք երբ որ տեսա ձայնագրությունը դնենք տակը կդնենք հողումը կքաշեք, այստեղ բացատրվում է, հա, տեսեք, տուր մեկը, ստացիր մեկը, այսքան աշխատանքային թերթիկն է, հենց տեսանյութի մեջ է բացատրում է։ Ես կիսեմ տեղադրեմ ձայնագրությունը, թե դուք նայեք, դուք ցույց տաք, ինչպես է հարմար YouTube-ի առաջ։ Եթե սեղմեք կբացատրեմ։ Հա, հիպերլինք ենք է ոնց որ նայեք։ Բնական ասեք, եթե ձայնը կա, որովհետև ես… Հիմա կնայեք, թող բացի։ Լսվում է։ Մեր մոտ բաց Սահիկն է մնացել, ձայնագրությունը YouTube-յան չկա դեռ։ Okay. Պետք է stop share անեք, երևի բացեք։ Երևում ասե դա։ Եկեք, լավ, ես դադարեցնեմ, ես իմ մոտից բացեմ, բացը պահել եմ էկրանի վրա, երևի Սահիկն է մնացել ձեր մոտ, հիմա փորձեմ ես կիսել, հետո նորից կշարունակենք։ Մի վարկյան, այ հիմա դուք եք ինձ ուղղորդելու, ասեք ձայնը կլսվի, թե չէ, հիմա կիսեմ։ Էկրանը տեսնում եք, չէ՞։ Ձայնը։ Նո։ Ձայնը չի լսվում։ Չի լսվում ձայնը։ Երևի դնենք զրուցարանում, այդպես ավելի լավ յուրաքանչյուրը իր համարն է, հա, հավումը դնենք զրուցարանում։ Լավ, երևի հետո հա դնենք։ Կարևոր չի։ Լավ, կփորձեմ, կլինի հա այնտեղ, այն ինչ որ բացատրեց արդեն Վարդինեն, դրա մասին է, ուղղակի ավելի պատկերավոր մուլտֆիլմի տեսքով։ Հիմա լսենք հարցերը, հետո ընդմիջում անենք։
Հետո նոր կիրառենք։ Հիմա մեթոդը ներկայացվեց ձեզ։ Եկեք լսենք հարցերը։ Գրեք կամ ձեռք բարձրացեք, կմիացնենք բարձրախոսը։ Առաջի հարցը արդեն այստեղ կար, արդյոք աղմուկ չի առաջանա մեթոդը կիրառելու ժամանակ։ Ես մի մտավախ Վարդինե ջան, մեր ուսուցիչները համագործակցային քիչ են անում։ Այո, աղմուկ է լինում, բայց իմ կարծիքով սա այն աղմուկն է, որ ուզում եք դասարանում լինի, որովհետև այս ժամանակ երեխաները խոսում են։ Ես ամենահեշտ ձևը, որ գտել եմ երեխաներին ավելի, ես երրորդ դասարան եմ ավելի շատ վարել, մինչև վեցերորդ դասարան փորձել եմ այս նույն մեթոդը, ու ամենահեշտ ձևը, որ գտել եմ, մի քիչ երաժշտություն մեջ եմ մտցնել մեթոդի։ Ես միշտ ասում եմ երեխաներին, հենց երաժշտությունը միացնեմ, նշանակում է աթոռնից պետք է բարձրանաք։ Հենց ու սկսեք քայլեք դասարանում, ոչ ոք չի խոսում, ամենը պտտվում են դասարանում, քայլում են կամաց, հենց երաժշտությունը անջատվի, կանգնում եք, տեղից չեք շարժվում, թեքվում եք աջ, որ մի դասընկերը ձեր աջ կողնում է, դա ձեր ընկերն է լինելու խոսալու։ Ու ժամ եմ դնում 3 րոպե, այսինքն կարող եք անել կամ 2 րոպե, երկու րոպեից հետո արդեն իրանց նախորդ զգուշացնում եմ, որ ձեր ժամը արդեն ավարտվում է, վերջացրեք ձեր խոսակցության թեման, ամեն ինչը գրառեք, ու դրանից հետո նորից էի երաժշտությունը դնում, կամաց իրանք որ քայլեն, սա նորից իրանց ոնց որ պետք է շարժվեն, երեխաները պետք է շարժվեն, անընդհատ նստած տեղը չեն կարող լավ ընկալել ամեն ինչ, ոնց որ սա իրանց ավելի առույգ էր պահում, որ իրանք պետք է երաժշտություն լսեն ու քայլեն դասարանում, նորից հենց տեսնում եմ արդեն բոլորը պտտվել են, քայլել են, մի գոնե մի անգամ դասարանում նորից կանգնացնում է երաժշտությունը ու իրանք նորից կանգնում էին ու խոսում էին երկրորդ աշակերտի հետ։ Ամենասկզբից մի քիչ ձայները շատ է, բայց դրանից հետո կարծես արդեն հասկանալով, որ սա լավ ձևի աղմուկ է, արդեն համակերպվում ես դրա հետ, բայց այո, լուրջ չի լինում սա։ Շատ լավ։ Եկեք ձերքերը տեսնենք, ովքեր հարցեր ունեն, միացնեմ, հետո ներքևը կան գրված ուրիշ հարցեր, ընթերցենք։ Նազիկ Զալինյան, ձերքեք բարձացեք, կարող եք միացնել բարձրախոսը, հարցը տալ։ Լսում են ձեզ, ասեք, միացրել եք բարձրախոսը։ Նազիկ ջան։ Ալո, մենք ձեզ չենք լսում։ Նազիկ, խոսում եք դուք։ Լավ, Նազիկի մոտ երևի տեխնիկական խնդիր կա։ Անի, ինձ կոգնես, ձերքեր չեմ տեսնում ուրիշ։ Միայն Նազիկի մոտ էր, չէ՞ ձերք։ Եթե ուրիշ մարդ չկա։ Այո, բայց դրությանում հարցեր ունենք, հանրադառնանք դրան։ Այո, ուրեմն, որ տարիքի երեխաների հետ եք կիրառել սա։ Ես անձամբ կիրառել եմ առաջի դասարանից մինչև 6-րդ դասարանի աշակերտների հետ։ Իմ դասարանը եղել է միշտ 3-րդ դասարան, բայց ուրիշ ուսուցիչներին, որ օգնել եմ, առաջինից 6 է եղել, բայց մեթոդը կարող է օգտագործվել մինչև 12-րդ դասարան։ Ես ասացի նաև ազգային ժողով, կատակ չարեցի, նաև կարող եք այո ուսանողների հետ եւ բոլորի հետ կիրառեք։ Պատկերացեք, մարդիկ լսեն մեկը մյուսին եւ ընկալեն ու հասկանան, ինչ արգումենտացիա, հա, ինչ փաստարկներ պետք է բերվեն։ Այնպես որ այո, բոլոր տարիքային խմբերում հնարավոր է։ Այստեղ նորից հարց կար, արդեն առարկայական խմբի հետ կապված, իշխան է հարցնում, իսկ կարելի արդյոք կիրառել տվյալ մեթոդը բնագիտական եւ բժշկագիտական առարկաների նկատմամբ, կա արդյոք կիրառման փորձ։ Այս գրքի մեջ չեմ հիշում, որ առարկաներն էր արվում։ Գրքի մեջ նշված չէր, բայց ասենք biology, chemistry et cetera առարկաներն են հարցնում։ Հա։ Կարող է նույն բաները արվում,
ասենք քրականության հետ կարող ես վարվել, որ ամփոփես, ասենք եկամ նախնական ինչ ասենք արդեն գիտելիքներ ունեն աշակերտները դա իմանալու համար միջև թեման սկսվելը կարող է սարվել որ տեսնեն թե ինչքան գիտելիքներ ունեն ու որտեղից կարող եք սկսել ասենք ձեր դասավանդումը լավ ես նաև կարող եմ հետևյալն առաջարկել իշխանին բնագիտական առարկաների շրջանում կամ մի ուղղություն որը կոչվում է էթիկան հա էթիկական հարցեր քննարկելու օրինակ չգիտեմ ճիշտ է որ մարդու կամ չգիտեմ արհեստական բանականության կամ դուք ավելի լավ գիտեք այդ սիրտը փոխարինվի ռոբոտով ինչով այդ հարցը շատ լավ են քննարկում էթիկայի հարցերը այդ բնագիտականի մեջ այսինքն ինքը փաստացի գիտելիք երևի չպիտի լինի ավելի շատ պիտի լինի կարծիք տեսակետ Աստղիկ Նեբալյան հարցնում մեթոդի կիրառման տարբեր մեկնաբանություններ կան շատ արդյունավետ է իսկ ինչպես կարող ենք ընդհանրապես ինչպես կարող ենք ընդամենը մի քանի րոպեմ ախտերին բոլորին խոսեցնել։ Հա հարցում եք Աստղ ջան, ինչպես բոլորին խոսեցնել։ Պարտն է երևի նույնց դալերիայի բանտիկ։ Ամենասկզբում որ դուք բացատրում եք արդեն մեթոդի իմաստը ու ինչ պետք է արվի, ես անձամբ ես նույն ձևի թուղթը վերցնում եմ ձեռքս եւ սկսում եմ պտտել դասարանում ու արդեն իմանալով իմ աշակերտներին մոտենում եմ նրանց ով գիտեմ որ իրանք ուրիշին չեն մոտիկանա երբեք ու չեն խոսա ես դառնում եմ դրանց դասընկերը այս ձևի արդեն իրանք ավելի հեշտ են գտնում իմ հետ խոսալը քան դասընկերների սա այս գոնե կամ որ գիտեմ ընդհանրապես ոչ մի բան իրանց թղթի վրա չունեն գոնե մոտիկանում եմ իրանք որ ես մի գաղափար իրանց տամ, որ իրանք կարողանան արդեն հեշտությամբ մյուս անգամ մոտիկանան ուրիշին ու առիթ ունենան խոսալու։ Արդեն դա աշակերտների դուք իմանալով կիմանաք թե ինչ քայլի դիմեք, իհարկե պարտադիրա որ ուսուցիչը ոչ միայն ասենք մի աշակերտի հետևի, բայց բոլորին նայի, առաջի անգամ խորհուրդ չի տա որ դուք ասենք գնայեք աշակերտի ձեզ պահեք, առաջի անգամ ընդհանուր նայեք ուսումնասիրեք թե ոնց են ամեն մեկն անում, եթե մի աշակերտ կա որ լռում է, ասե ես ասում եի լուր լսի բայց անպայման գիտեմ որ լսում ես կարող ես գրել ամենավերջում գոնե պետքա գրած մի բան ունենաս միջև մյուս դասընկեր գնալը շատ լավ Գայանե Սարգսյան կկարդամ ձեր հարցը եկեք լսենք հիմա ովքեր ձերք են բարձացել Տիկին Հասմիկ Անտոնյան միացնեմ բարձախոսը կարող եք արդեն հարցը հնչեցնել Ճիշտ ասած, քիչ առաջ բարև ձեզ բոլորին ողջունում եմ։ Վարդինե ջան, շնորհակալություն։ Ճիշտ ասած, արդեն հարցիս պատասխանը լսեցի, երբ Վարդինեն երկրորդ անգամ մեկնաբանեց։ Ուղղակի մի փոքր բան ուզում էի ասել աղմուկի հետ կապված, որ այդ համագործակցային բոլոր մեթոդներն են իրենց մեջ աղմուկ ունեն, ուղղակի պիտի ուղղորդող մի քիչ լինեն այդ աղմուկները։ Ես փորձառություն ունեմ սկսած երկոր դասանից մեկ էլ մի քիչ լավ չպատկերացրեցի առաջի դասարանում Վարդինե ջան ոնց կգրառեն գուցե լսեն իրար բայց առաջի դասարանում գրել չգիտեն կդժվարանան գրել էլի սա մի փոքր ինձ համար անհասկանալի է երևի ես առաջի դասարանում այլ կարող են անել անպատճառ առաջի դասարանում անպատճառ նկարներով ենք անում տարվա սկզբում տարվա վերջում արդեն գրառումներ կարող են անել շնորհակալ եմ ես արդեն լսել էի հարցիս պատասխանը շնորհակալություն Շատ լավ, Աստղիկ Բալայան, միացնում եմ։ Բարի երեկո, շնորհակալ եմ շատ։ Ճիշտ ասած, ես ոչ թե հարց էի գրել, այլ գրել էի պնդում, որովհետև այս մեթոդը ես կիրառում եմ նախակրթարանից մինչև տնորեններ, եւ բոլոր տարիքային խմբերում շատ լավ աշխատում է։ Վարդինեն Հասմիկի հարցին պատասխանելիս արդեն ասաց, քանի դեռ երեխաները գրել չգիտեն, կամ մենք չենք ուզում որևէ բան ամրագրել, այլ ուզում ենք այսպես ոնց որ ուղղակի թարմացնել հարցի վերաբերյալ ինֆորմացիան եւ այլն, որը կարող ենք բանավորել անել եւ արագ, կարող են նաեւ չգրել։ Եվ փոքրիկների դեպքում կամ նկարներ ենք օգտագործում, կամ պարզապես բանավոր ինչ որ քննարկում են իրականացնում, ես ուղղակի ակնոցս թողել եմ դպրոցում եւ փոխանակգրեմ, այլ ինչպես կարող ենք մի քանի րոպեյում բոլորին խոսեցնել, դրվել էր ուրիշ մի բան ու ստացվել էր հարց։ Այսինքն այո, այս մեթոդը տալիս է հնարավորություն, ընդհանրապես
մի քանի րոպեում խոսելու հնարավորություն տալ բոլորին, մանավանդ որ ուսուցիչ, ինչպես Վարդինեն նկատեց, կարող է զույգ կազմել տարբեր աշակերտների հետ եւ հատկապես նրանց հետ, ովքեր խոսող չեն եւ ստիպել նրանց նույնպես խոսել։ Շնորհակալություն, իսկ մի քանի տարբերակներ մեթոդի այլ անուններով, համարյա նույն սցենարով, ուղղակի գրեցի զրուցարանում, եւ դրանք նաեւ ներկայացված են 200 խաղ գրքում, այն բաժնում, որտեղ ներկայացված են դիդակտիկ խաղերը։ Այնպես որ կարող են նաեւ հայերեն տարբերակով այդ նկարագրությունները այնտեղ գտնել ուսուցիչները։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Շատ լավ լսեցինք, Արինա Պողոսյան, միացնում ենք բարձրախոսը, խոսեք հանգիստ։ Ալինա ջան, ձեռք եք բարձացեք, կարող եք միացնել բարձրախոսը։ Բարի երեկո ձեզ, շատ ուրախ եմ ձեզ հետ նորից հանդիպելու, շատ հետաքրքիր մեթոդ էր, բայց ինձ թվում է, որ այս մեթոդը մեր դպրոցում էլ ինչ-որ անուղակի ձևով մենք ևս կիրառում ենք, չնայած մեր դպրոցներում երեխաների թվականակը բավականին շատ է, ես կոնկրետ միջին դպրոցում եմ աշխատում բարձր տարիքի աշակերտների հետ եւ շատ նմանեցրեցի բանավեճի, մեր մոտ անցկացվող բանավեճ մեթոդին, երբ որ կոնկրետ իմ առարկայից, աշխարհագրություն առարկայից բանավիճելու թեմաներ շատ-շատ կան, կոնկրետ բնակության թվականակի ավելացման հետ կապված, դրական եւ բացական կողմերը, խմբերի են նույնպես բաժանվում, ամեն մեկը իր կարծիքն է ասում, քննարկում են, վիճում են, եւ վերջնական ոնց որ եզրակացության են հանգում, էլի նույն տիպի, ինչ որ ես շատ նմանացրեցի այս մեթոդին։ Եվ առաջարկում եմ, եթե տարիքային, ասենք, ավելի բարձր տարիքի աշակերտներ են եւ գուցե դասարանում ավելի շատ է թվականակը եւ շարժվել է մի գուցե հնարավորություն, չէ՞, մեր դպրոցների համար, առաջարկում եմ այս մեթոդը բանավեճի ձևով նաեւ անցկացնել, եթե կարելի է։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Ես երևի ուղղակի ասեմ, սա ավելի շատ առաջարկել, որ ժողովուրդ իհարկե այդ մեթոդները, որ իրենք առաջարկում են, հաստատ զրոյից չեն նստում մտածում, չմտածեք էլի, ասենք, նստում ուղղակի ուսումնասիրում են, ադապտացնում են, փորձում են որոշակի դետալներ ավելացնել եւ պակասեցնել, եւ իրենք շատ ազնվերով այդ մասին գրում են նաեւ իրենց գրքի մեջ, որ այո, կան մեթոդներ, որոնք 100 տարվա վաղեմություն ունեն, ուղղակի իրենք իրանց նպատակն է ուսումնառություն տեսողական դարձնել։ Հա, կարելի է բանավեճով անել, եթե ձեր նպատակն է տեսնել, որ բանավեճի ամենակարևոր կոմպոնենտը, արգումենտացիան կամ հիմնավորումը կամ փաստարկներ բերելը, հա, կա, դու կտեսնեք, որ աշակերտը կարող է փաստարկ բերել, կտեսնեք ու կլսեք ըստերության, որը չէ, իհարկե կարող եք դա անել։ Իրենք իսկապես ասում են, որ մեթոդները այնպես չի, որ նստել են զրոյից են ստեղծել, ասում են, կիրառել են տարիների ընթացքում, փորձարկել են, տեսել են, այ հիմա մեզ պետք է, որ սա լինի վիզուալ, տեսնենք երեխաներն ինչպես են մտածում, ինչպես են աշխատում։ Այնպես որ այո, ճիշտ եք։ Մի ձեռք կար, որ ես չհասցեցի տեսնել, եթե չեք փոշմանել բարձացեք, ընթացքում մինչև էլի հարցեր կան կարդամ։ Կայանե Սարգսյանի հարցը, իսկ բացի գաղափարի քննարկումից կարելի է որևէ նոր նյութի մասին նախնական գիտելիքների վերհանման նպատակով անցկացվի կամ որևէ գիտելիքի մասին փոխանակման կարծիքներ, գիտելիքները։ Անպատճառ, ես արդեն որ մի քանի անգամ անում եք այս մեթոդը, աշակերտներն արդեն ուրախությամբ սպասում են, որովհետև ուզում են հելնել, քայլել, խոսալ միմյանց հետ, ես նույնիսկ կարել եմ սա մաթեմատիկայի ժամանակ, որ ուզեցել եմ իրանք իրանց, ասենք, մի հատ պրոբլեմ եմ տվել, որ իմանալով, որ մի քանի լուծում ունի, մի քանի ձև լուծում կարող ես լուծել, որ գաս նույն պատասխանին, նույնիսկ ժամանակ եմ տվել լուծել պրոբլեմը, հետո գնալ քայլել ուրիշների հետ կիսվել, թե ինչ ձևի եք լուծել, կարելի է անել այդ ձևի, այո, ամեն ձևի կարող են, իմ կարծիքով ամենաշատ ադապտացվող մեթոդներից մեկն է, որը ոնց կարող եք, ձեր նպատակը ինչն է, դա պետք է իմանաք, ինչ եք ուզում երեխաներից իմանալ, ձեր նպատակը իմանալով արդեն դու կարող եք իմանալ դասի սկզբում անել, թե վերջում որպես ամփոփելու մեթոդ։ Շատ լավ, այստեղ հարց կար, ավելի շատ առաջարկի արդյունավետ կլինի
նաև խնդրով երեխաների այո դա լսեցինք շրջագայություն պատկերացում ճիշտ է բայց ես կուզեմ ձեր ուշադրությունը մի բանի վրա հրավիրել մեթոդը կոչվում է անգլենով գոգո հապաղումը give one get one կամ tour մեկը ստացի մեկը ուշադիր եղեք պիտի յուրաքանչյուր երեխա եւ տա եւ ստանա այնտեղ շատ հետաքրքիր բացատրում եմ որ եթե հետաքրքիր չվա խումբը չի վերցնելու այդ երեխայի տվածը հասկանում եք ինչ է սա նշանակում այս մանրուկներին խնդրեմ ուշադրություն դարձնեք երեխան եթե տվեց մի բան որ արդեն խմբում քննարկվել է վաո կասեն գրագողություն է դու իմն ես վերցնում դրա համար մեթոդի անունը արդեն ձեզ հուշում է երեխան եւ պետք է տա մի գիտելիք որ իրենն է հաստատ խմբում չի քննարկվել որ չասեն վայ դու մեր գաղափարը գողացար եւ պետք է ստանա այն ինչ ինձ հետաքրքիր կամ ինքն գրավեց կամ ինքը լսեց որ դեն պետք է բացատրի իսկ Շրջագայություն պատկերացրամ, կարող է թիմից մեկը խոսել, երկուսը խոսել, մյուսն էլ լռեն, ու չստանան ոչ մի բան։ Այս մանրուկներ շատ կարևոր են։ Այո, ապահովում է մաքսիմալ ներգրավվածություն, յուրաքանչյուր երեխա իր ուժերի ներածին չափով է աշխատում։ Խճանկարի մի տարատեսակ այո կարելի է դիտարկել։ Լավ, տեսնեմ ձեռքեր կան էլ։ Դուք մեթոդը կիրառելու եք, արդեն շատ հետաքրքիր է, եսպես պատրաստել եմ, բայց միշտ կիրառելու ուզում ենք ընդմիջում տալ, եթե հարցեր չկան, կլինեն, հետո էլի կլսենք, խնդիր չէ կիրառելուց հետո։ Որտեղից ինքնուրույն ուսումնասիրեք մեթոդը, ուրեմն Edu Armenia գրեք համացանցում, կգտնեք մեր age-ը, մեր age-ի մեջ մենք ունենք գրադարան, գրադարանի մեջ այդ գիրքը տպած դրված է, ներոցս կանարված դրված անգլերեն լեզվով կարող եք ներբեռնել ազատ է այնպես որ խնդիր չկա հանգիստ կարող եք ներբեռնել անգլերենով ծանոթանալ եթե դեռևս այլևս հարցեր չկան այն ժամանակն է որ դուք ոման կարող են օգտագործել չգիտեմ ոտքի կանգնել եթե ինչ որ գործ ունեն թարմացնել խմիչքը եւ այլն մյուսներն ովքեր մնում են ուզում եմ մի քիչ ակտիվ այսպես ճանաչենք մեկս մյուսից 5 րոպե ընդմիջում եմ որից հետո կիրառելու ենք մեթոդը Դե ինչ, պատրաստ եք ընդմիշման։ Եթե պատրաստ եք, ուրեմն լսում ենք հրահանգը ուշադիր։ Ուզում եմ որպեսզի առաջինը լսեք, հետո կկիրառենք։ Էկրանները բաց են այն մարդիկ, ովքեր սուրճ են խմում։ Այդ ընթացքում խնդրեմ մյուսներն ուշադիր դիտեն։ Երկրորդ հրահանգը լինելու է բաց են էկրաններն այն մարդիկ, ովքեր թեյ են խմում։ Երրորդ հրահանգը լինելու է ովքեր ջուր են խմում, չորրորդ հրահանգը այլ, չգիտեմ, խմիչքներ են խմում, այսինքն 4 անգամ հրահանգ է լինելու։ Ինչու՞, այդ ընթացքում մյուսները պիտի խնդրեն, որպեսզի նայեն, տեսնեն, արդյոք այստեղ կան իրենց գործընկերներից մարդիկ, մարդիկ, ում հետ իրենք դպրոցում աշխատում են։ Հաղթելու են առաջին 3 այն թիմերը, որտեղ ամենա գործընկերն ամնամեծ քանակն է լինել։ Ինչպես ենք դա իմանալու, այսպես ներքևը փորձեք գրեք, այ իմ դպրոցից 5 մարդ է սա այստեղ, այ իմ դպրոցից 7 մարդ է սա այստեղ։ Այսինքն ընտրելու ենք։ Ուրեմն Անահիտ Հակոբյան 5-րդ տարբերակը կլինի, ովքեր չեն խմում։ Իմ ամենակարևոր նպատակը, որ դուք տեսնեք մեկը մյուսին դեմքերը։ Եթե անգամ հարմար միջավայրի մեջ չի փորձեք այսպես մի բան ձեր երեսը ցույց տալ, որ ընկերները ձեզ տեսնեն։ Այսինքն հաղթելու է այն դպրոցը կամ այն թիմը, որի ներկայացուները ամենաշատն են այստեղ։ Կհասցնենք։ Ինչ է կարծում, պատրաստ ենք։ Դե եթե պատրաստ ենք, ես յուրաքանչյուր անգամ որ ասեմ բարձրացեք, քանի որ թիմը մեծ է, պիտի թերթեք, չէ՞, գիտեք, ես նա էկրանի ներքևը կա գալերեա կամ view կամ չգիտեմ ձեր մոտ ոնց է գրված, պիտի թերթեք, որ տեսնեք։ Եթե պատրաստ եք, հիմա բոլորս փակում ենք էկրանները, լսում ենք առաջին հրահանգը։ Ամալիկ, ուրեմն պիտի գլխի ընկնես, դու մյուսներին գրես, որ այստեղ ես։ Առաջին հրահանգը պիտի խնդրեմ, բացեն էկրանները այն մարդիկ, ովքեր սուրճ են խմում։ Սուրճ խմողներ, բացեք ձեր էկրանները։ Ցույց տվեք ձեր դեմքը, թող ձեր ընկերները տեսնեն։ Տեսնեն արդյոք ունեք այստեղ գործընկերներ։ Հիշեք, խումբը մեծ է, պիտի թերթեք, որ տեսնեք։ Էկրանները բացեք, բացեք, բացեք։ Ոո, բավականին սուրճ խմող մարդիկ ունենք այստեղ։ Թերթեք, տեսեք ձեր գործընկերներին այստեղ։ Տեսակ մեկը մյուսիկ։ Հիշեցիք։ Ես եմ ձեզ հետ թերթում, որ պատկերացնեմ, ինչքան ժամանակ կպահանջվի։ Ահա։ Ինձ թվում է բոլորը իրար տեսան սուրճ խմողները։
Հայաստանում երեկո է, քչերն են սուրճ խմում, ամենահամարձակները։ Հիմա կընտրեմ սուրճ խմողներին էկրանները փակեն։ Բացեն էկրանները, թե խմողները։ Թե խմողներ։ Թե։ Թե խմողներ, բացեք ձեր էկրանները։ Ահա, ես ձեր հետ թերթելու եմ։ Փորձեք ուսումնասիրել թե խմողներից ովքեր ունեք։ Ես ոչ մեկ չի ուզում թե խմի, մենակ եմ ես խմում։ Ոչ մեկին չեմ տեսնում էկրանը բաց։ Չէ, ունենք հաստատիկ արագացեցիր։ Վերջից եկա, բոլորը սկզբում են, թե խմողներին տեսակ, չէ։ Հարթուկ անողներ, ախ Շուշանի գրել ենք, այսօր խմելու օր է, չէ, Zoom-ը խմություն։ Լավ։ Անի Ավետիսյան դեռ միշտ ապեք։ Տեսնենք էլով կլինի, գուցե լինեն մարդիկ, շատ լավ, թե խմողներին տեսանք ժողովուրդ ջան, ճանաչեցինք, փակում ենք էկրանները։ Հիմա խնդրելու եմ, որպեսզի էկրանները բացեն ջուր խմողները։ Ովքեր են ջուր խմում։ Ջուր խմողներին էկրանները բացեն։ Տանոթացեք միմյանց հետ։ Տանոթացեք։ Ահա, բավականին շատ մարդիկ կան, ովքեր ջուր են խմում։ Տեսակ մեկը մյուսիդ։ Առաջին երկու, երեք հատվածներն են։ Շատ լավ, ջուր խմողներ, փակեք էկրանները։ Հիմա տեսնենք այլ խմիչքներ, խմողները։ Չեմ մանրամասը ներկայացնում, բացեք էկրանները, կլինի գինի, կլինի կոնյակ, կլինի, չգիտեմ, գուցե հյութ, սպաս, ինչ որ հնարավոր է խմել, ինչ որ սուրճի, թեյի, ջուրչի, բացեք էկրանները և ծանոթացեք։ Ահա, հա, ովքեր չեն կարող էկրանը միացնել, արդեն գտան ձևը, փորձեք այսպես գրելով ճանաչեք մեկը մյուսին։ Շատ լավ, այլ խմիչքները տեսանք, մանրամասներ չեմ հարցնում։ Եվ ովքեր տվել, որ 5-րդ տարբերակը կլինի նրանք, ովքեր չեն խմում։ Ընդհանրապես ոչ մի բան։ Ովքեր չեն խմում։ Բացեք էկրանները, եթե ոչինչ էլ չեք խմում։ Ունենք մարդիկ, ովքեր չեն խմում։ Շատ լավ։ Հիմա փորձեք 2 րոպեի ընթացքում գրել դպրոցը, ցանկալի է գրեք մարս, քաղաք կամ գյուղ, բնակավայր, դպրոց եւ քանի մասնակից կա, որ ես կարողանամ ընթացքում հաշվել, քանի դուք մեթոդը կիրառում եք, եւ ասեմ առաջի 3 հաղթող թիմերը, թե ովքեր են ամենա, այսպես նորարար, ամենա էկրանը բացում, համարցակ, ամենա այսպես վստահ ուսուցիչները եւ ամենալավ դպրոցը։ Ահա, 1-2 րոպե, որ գրեք։ Քանակը գրեք ժողովուրդ, նաև քանի մասնակից տեսակ այստեղ, որ ես հաշվեմ։ Նկատում եմ, քանի ուսուցիչ տեսակ ձեր դպրոցից, որ այստեղ է։ Ահա, գրում ենք, գրում ենք, գրում ենք։ Քանի դեռ դուք գրում եք, Վարդինե ջան, քանի խումբ ստեղծենք, բրեյքաութ սենյակներ ես, չէ, ցանկանում որ ստեղծենք մեթոդի կիրառման համար։ Ունենք մոտ 144 ուսուցիչ, մասնակից կարող եմ, եթե պետք է 10-14 հոգի,
քանի սենյակ, քանի հոգի պետք մի խմբի մեջ, ինչ ես կարծում, 10 հոգուներ առենք։ Հա, բարձր խոս մի ասեմ, ներողություն։ Հիմա կարող ես։ Եթե հնարավոր է 8-ից ոչ ավել, որ կարողանան ժամանակ ունենան խոսալու։ Հնարավոր է, ես դա կանեմ, ինչը դու բացատրես, կանեմ դա։ Լավ, անցնենք առաջ, ընթացքում եթե կուզեք կգրեք, բայց հիմա շատ լավ կլինի, որ լսեք մեթոդը, այսպես բացատրում է նորից Վարդնեն, թե ինչ եք անելու, կիրառելու եք հիմա մեթոդը, հանդես եք գալու աշակերտի դերում, կարծում հետաքրքիր կլինի, կիրառեք տեսնել, հետո կասեմ ինչ ենք անում, ուր են գնում, հիմա լսեք։ Ինչպես որ դասարանում կկիրառվի, այս նույն ձևի փորձենք կիրառել իրար հետ, ժամանակ կտանք 5 րոպե ժամանակ ունեն բոլորը, ձեզի պետք կլինի թուղթ և գրիչ ունենալ, ձեր թեման լինելու է ինչպես կարող եք այս մեթոդն իրականացնել ձեր դասասենյակում։ 5 րոպեվա մեջ, եթե հնարավոր կիսեք ձեր թուղթը, ավելի եթե թուղթը վերցնեք, կիսեք երկու մասի, առաջի մասը կլինի ձեր մտքերը, երկրորդ մասը, որ լինի ուրիշների մտքերը, առաջի մասի վրա գրանցեք առնվազն 3 եղանակ, որ կարող եք դուք օգտագործել իրականացնելու այս մեթոդը ձեր դասարանում։ Դրանից հետո մենք կգնանք մեր փոքր գրուպերի մեջ, որտեղ կարող ենք մեր խմբային աշխատանքը անել։ Սեդա երևի հիմա ասեմ արդեն գրուպերում ինչ են անում, որ դրանից հետո 5 րոպեից հետո արդեն կարող եք ձեր գրուպերում գնալ, որ ձեր գրուպերի մեջ արդեն ներկայացեք, նշեք, թե ինչ դասարան եք և կամ առարկա եք դասավանդում, սկսելու է խոսալ այն անձը, ում ծննդյան օրը մոտ է ապրել ամսին, այսինքն հետ ձեր գրուպը գնաք, անպայման տեսեք, թե ուղղակի բոլորդ ներկայացրեք և ասեք, թե որ ամսին եք ծնվել, ով որ ապրելի մոտիկ է, նա կսկսի իրա մտքերը փոխանցել։ Կիսվեք ձեր գաղափարներից մեկով կամ երկուսով, որոնք ցանկանում եք փորձել ձեր ուսանողների հետ այս շաբաթ։ Երբ ձեր խմբի անդամները կիսվում են իրենց գաղափարներով, գրեք բոլոր գաղափարները, որոնք կարող եք դուք օգտագործել։ Այսինքն, եթե մեկը խոսում է գրականության մասին ու դուք մաթեմատիկայի ուսուցիչ եք, երևի հարմար չի լինի այդ գաղափարը գրել, բայց սպասեք, մեկ ուրիշը կարող է մի այնպես գաղափար անել, որ դուք չեիք մտածել ու դա գրանցեք։ Ինչ-որ հարցեր կան, միջև գնալ գրուպերը։ Ժողովուրդ ջան, հարցեր եթե կան հիմա տվեք, խմբերում ձեզ կտանք, այստեղ որ Վարդին են գրել է խմբային աշխատանք 5 րոպե, բայց յուրաքանչյուրը երևի հա 5 րոպե խոսի, թե այնտեղ մի, չէ, 5 րոպե ինձ թվում է քիչ կլինի, եկեք 15 րոպե տանք, ժամանակը կառավարեք թիմի մեջ, որ փորձեք լսել, մարդ ամեն մեկը 1-2 րոպե այսպես խոսի, յուրաքանչյուր խմբի մեջ կլինեն 8-ից 9 մասնակիցներ, եթե չեք հիշում, սկրինշոտ արեք այս հատվածը, հա, սահիկաշարի, փորձեք ձեր մոտ էկրանի վրա ունենալ, բացվելու են 16 սենյակներ, դեզանից պահանջում ձեր պատուհանի վրա, համակարգչի վրա փոքրիկ պատուհան է բացվելու, սեղմեք այդ պատուհանի վրա, մեխանիկորեն կգնաք այդ խումբը։ Պայմանավորվեցինք խմբերի մեջ դուք բարձրախոսը միացնելու հնարավորություն կունենաք ձեր։ Հարցեր, ժողովուրդ ջան, հարցեր, եթե կան տվեք հիմա, եթե չէ, ինձ թվում է պատրաստ ենք, հա, գնալ, չեմ տեսնում հարցեր, դե ինչ, գնացինք մեր խմբեր։ Ես ես տալիս եմ 20
20 րոպե, կարծում եմ 20 րոպեն լավ ժամանակ է, որ դուք լսեք մեկդ մյուսից, խոսեք, քննարկեք, ընթացքում կգանք։ Եթե որևէ մեկը խնդիր ունի, այնտեղ հնարավորություն ունեք, որ մեզ տեղյակ պահեք։ Սենյակները բացվեցին։ Միտքեր, որ միջև breakout room-ը գնալը ասացին, որ դասարանները փոքր շարժվել է քիչ, իմ գաղափարներ, որ կարելի է դուրս գալ, ես այդ գաղափարը տվեցի, բայց Գալստյան Էլմիրան ինձ մի ուրիշ գաղափար տվեց, որ եթե դուրս գնալը հնարավորություն չի, կարող են դասարանում լինել երեխաները 4 անկյունների բաժանվել ու երաժշտության կամ ինչ-որ մի հրահանգումի ժամանակ կարող են երեխաները շարժվել, մյուս անկյունը գնալ ու ավելի ուսուցիչը կարող է լավ ուշադիր նայել, ամեն մեկը կշարժվեն եւ ուրիշ մեկի հետ հնարավորություն կունենան խոսալու։ Կան մարդիկ, ովքեր կուզեն կիսվել, ոմանց կարող ենք լսել, հա, հետաքրքիր է, Ասկի ջան, հողումը նույն է, գրել եք Ասկի ջան, չեն կարող միանալ, ասեք, եթե չեն լսում, չեն կարող դուրս գան նորից մտնեն, ընդունում եմ մարդկանց, չգիտեմ ճիշտ ասած ինչի չեն կարող միանալ, պետք է որ կարողանան, ովքեր կցանկանան, տիկին Հասմիկ, լսենք ձեզ, Հասմիկ Անտոնյան, ձեռք եք բարձացել, հետո Իշխանին կլսենք, եթե կան մարդիկ, Ժողովուրդ ջան, ձեռք բարձացեք, սիրով լսենք։ Շատ հետաքրքիր, շատ կարճ ժամանակում մի քանի տարբեր գաղափարներ միանգամից մենք այսպես կարողացանք փոխանակել։ Ժամանակի իմաստով բոլորս հասցրեցինք խոսել, բոլորս հասցրեցինք ներկայանալ, բոլորս հասցրեցինք մի փոքր մեր մասին պատմել եւ նույնիսկ մեր փորձառությունից կիսվել։ Հետաքրքիր էր, որ կարողացանք եւ նույն եւ իրարից բավականին հետաքրքիր գաղափարներ գողացանք։ Օրինակ, ես սկզբից մտածում էի խիստ առարկայական, որ կարող եմ այս մեթոդը կիրառել այս դասաժամին, մասնավորապես շրջական նշեցի, բայց հետո երբ խոսեցին գործընկերուհին Կարինեն, ես հասկացա, որ կարելի է թեմայի ամփոփման ժամանակ
այս մեթոդը կիրառել, որպեսզի բոլոր երեխաները բոլոր թեմաներից խոսելու հնարավորություն ունենան։ Շատ հետաքրքիր միտք տվեց նաև Ռուզաննան, ով ռուսերենի ուսուցչուհի էր, ինքը պատմեց, որ այսօր շատ հետաքրքիր զուգադիպությամբ մասնավորը մի քիչ մոտ այս մեթոդին կիրառել է սեր թեմայով եւ լսել բոլորին։ Հետաքրքիր գաղափարներ էր։ Իսկ ուին ասաց, որ իր դասարանում նույնպես ինքը ոչ այսպես, բայց մոտավորապես կարողացել է կիրառել։ Ուզում եմ ասել, որ կարճ էր ժամանակը, բայց մենք հասցրեցինք իրար լսել։ Ես ուղղակի մի փոքր մտավախություն ունեմ մեթոդի հետ կապված, կարծում եմ, որ պետքա ժամանակը խիստ վերահսկվի ուսուցչի կողմից, որովհետեւ մեկս կարողա մի քիչ կարճ խոսենք, հակիրճ խոսենք, խոսքը լավ է, կարճ ժամանակում շատ բան ասենք, բայց մեկս կարողա երկար խոսի, եւ այդ ինքնը կարաշակերտների շրջանում լինի։ Դրա համար կարծում եմ, որ պիտի խիստ ժամանակ ուսուցչի կողմից վերահսկվի։ Սա կարևոր կարևորեցին։ Ամեն դեպքում շատ էֆեկտիվ էր, արդյունավետ, շատ կարճ ժամանակում իրար մասի շատ բան հասկացանք, լսեցինք եւ փոխանակեցինք։ Շատ լավ։ Ժամանակի կառավարումը իսկապես շատ կարևոր է, եկեք սովորենք։ Անվճար բազմաթիվ թայմերներ կան, եթե ունեք կամ հեռախոսի վրա փորձեք դնել, այդ սովորեցեք էլ մեր երեխեքի ժամանակը շատ կարևոր է։ Մեր երկրում ժամանակը խոսում է, հավերժը, այդ լավ չի ազդում մեր վրա։ Մենք չենք գնահատում ճիշտ ժամանակ, ճիշտ տեղին։ Լավ դիտարկում եմ, շնորհակալություն։ Իշխան, դուք եք ձեր բարձրացել, հետո կլսենք Այդա Խալաթյանին։ Իշխան ջան, կարող եք միացնել ձեր բարձրախոսը։ Շատ լավ, ուրեմն մենք էլ շատ հետաքրքիր քննարկում ունեցանք, նենց էլ ստացվել, որ մեր խումբը մեր ասենց ավելի շատ հասարակական գիտական ուղղվածության եւ լեզվաբանական ուղղվածության մեթոդների ամփոփման փորձ, ուրեմն մենք մեր ամփոփումները ընդհանուր ավարտեցինք հետեւյալ արտահայտությամբ՝ մեկ խնձոր, երկու միտք։ Միտքը արտահայտվել էր մեր կոլեգաներից մեկի կողմից, որը օգտագործում էր պրակտիկայում գտիր մեկին մեթոդը, այսինքն պնդումը առաջարկվում, որի շուրջ տվյալ խմբի մասնակիցները կպցնում են ստիկերներով իրենց անվանումները, ինչպես նաև սա շատ հետաքրքիր կիրառության փորձ ուներ անծանոթ բարակապակցությունների եւ բարակապակցություններով պատմություններով նախադասություն օտար լեզուների մեջ կիրառման համար։ Ընդհանուր խմբարկման արդյունքում հասկացանք մեթոդի կիրառման կարևորությունը, որոշակի նյուանսներ, թե ինչպես ավելի ճիշտ կլինի եւ ավելի սահուն կլինի կազմակերպել կառավարել նաեւ թայմ մենեջմենթը, եւ վերջում ստացանք հետեւյալը, որ ունենք երկու մասնակից, որոնցից յուրաքանչյուրը ունի միտք եւ կարծիքը վերենկացում նախ մտքերի, թույլ ենք տալի, որպեսզի ուսանողները կամ աշակերտները ձևավորեն միտքը, եւ տվյալ պանդման շուրջ արդենից ձևավորում ենք փոքր թիմեր, մեկ միտք երկու մասնակից, այսինքն եթե յուրաքանչյուր մասնակից ունի մեկական խնձոր, մեկ խնձորի ես ունեմ, մեկ խնձոր դու ունես, ես տալիս եմ քեզ, դու տալիս ես ինձ, սակայն իրականում դրա արդյունքում մենք ունենում ենք մեկ մտքի ծնված երկու միտք, այսինքն մեկ խնձոր երկու միտք, որը որ ընդհանրացնում է տվյալ թեմա, եւ մեր խումբը եկավ են եզրակացության, որ սա շատ կիրառելի ամփոփիչ եւ նոր գաղափարներ ուսումնասիրելից, այսինքն անծանոթ թեմայի շուրջ նույնպես կարող ենք սակիրառել եւ ընդհանրական պատկերացումներ ստանալ։ Ընդհանուր մեթոդի կիրառման համար բավականին հետաքրքիր արդյունքներ ունեցանք, բոլորիս կողմից գնահատվեց դրական եւ մտավախությունը նույնիսկ ժամանակային կառավարման առումով այդքան սուր չդրվեց մեր խմբի կողմից, եւ շատ հետաքրքիր մի հատ դրվագ հիշեցրեց, ֆիլմ կար, չգիտեմ ով է նայել, Ուչիտիլ Գոդա, որտեղ նոր ուսուցիչը գալիս է եւ փորձում է խումբը ղեկավարի, շատ հետաքրքիր ֆիլմ է, ուսուցիչ ունենում է որոշակի առողջական խնդիրներ եւ տարին շառնակ պատմության ուսուցիչ ալնում, պատմության այդ տվյալ մասնագետը ամեն տարի ստանում է միշտ նույն մասնագետը ստանում է Ուչիտիլ Գոդա կոչումը, եւ նորեկին ավելի շատ են ընդունում, եւ ինքը իր դասարանում հենց կակրած կիրառում էր այս մեթոդը, երբ որ նոր թեման բացատրելու համար շուրջ նստելու միջոցով ստանում ենք այս մեթոդի կիրառությունը, խորդ կտան բոլորին այն նախ Ուչիտիլ Գոդան, որ պրակտիկ նաեւ շատ հետաքրքիր պատկերացում է տալիս, էլի։ Երևի այսքան ընդհանուր մեթոդի ամփոփման մասին, շնորհակալություն շատ։ Շատ լավ, հետաքրքիր է, Վարդին, ինչ կասես, եթե երկուսն աշխատեն, մեկ միտք տան։
ձևափոխվի, հա? Ինչի՞ մեթոդը։ Նորից կապունի թե վերջի արդյունքը ուսուցիչը ինչ է ուզում տեսնել։ Եթե դուք ուզում եք, որ այդ մի գաղափարի շուրջը բոլորը ոնց որ համակերպեն, բոլորը այդ նույն բանն իմանան, այո, անշուշտ շատ հետաքրքիր կլինի, բայց այնպես է լինում, որ մի հարցի շուրջ տարբեր գաղափարներ կարող են լինել ու բոլորը կարող են ճիշտ լինել։ Ու նայած նորից ինչպես եք ուզում ձևավորել եւ ինչ արդյունք եք ուզում ունենաք դասի վերջում։ Շատ լավ, շնորհակալություն։ Ունենք եւս 6 ձեռք, եկեք լսենք, հետաքրքիր է։ Այդա Խալացյան, միացեք ձեր բարձրախոսը, Այդա ջան։ Կարող եք միացնել, եթե անգամ անջատել եմ գրում, ահա, միացա։ Մենք խմբում աշխատում ենք 2+2 լեզվի ուսուցիչ և եկանք մի այսպես պարզ ձևակերպմամբ, որ այս մեթոդը չունի առարկայական այսպես տարանջատում։ Դա ընդհանրապես մտքերի գաղափարների քննարկում է, այստեղ ցանկացած առարկայի դաշտում, ցանկացած հարցի հետ կապված կարող է կիրառվել։ Բայց եկանք մի 3 կարևորագույն խնդրի առաջ կանգնեցինք եւ փորձում ենք տալ այս դրա կարևորությունը։ Այսպես, առաջինը այս մեթոդի համար ամենա այսպես դժվար եւ ամենա ուշադիր ամենա կարևոր բանը նա է, թե ինչ գաղափար եւ ինչ հարցադրում եւ ինչ է առաջարկում երեխաների։ Դա շատ կարևոր է հետեւյալ տեսանկյունից։ Եթե դու ուզում ես գաղափարների այսպես տարապ ստանալ, ուրեմն պիտի քո հարցադրումը, քո մոտ այդ գաղափարը մի քանի տեսանկյունից ուրեմն ուսումնասիրվելու հնարավորություն ունենա, մի քանի կարծիքի, մի քանի տեսանկյուն, մի քանի մոտեցման, այսինքն այստեղ ամենաուշադիրը մենք առաջինը գտանք, որ ճիշտ ձևակերպի գաղափարը, մոտեցումը, դա պետք է մի քանի լուծումներ առաջարկող բան ունի։ Երկրորդ, որ շատ կարևորեցինք գրելու համար ժամանակի հնարավորություն տալը, հաշվի առնելով նաև երեխաների ուրեմն գրելու կարողության, մտքերը թղթին հանձնելու կարողությունը առավել դժվար է, քան բարձրաձայն արտահայտելը, նշանակում է մենք պետք է այստեղ չշտապենք եւ տանք բավարար ժամանակ երեխան կարողանա իր մտքերը թղթին արտահայտել, որովհետև շատերը սիրում են բանավոր խոսել, շատերը սիրում են այսպես արագ-արագ ճ-ճ-ճ-ճ-ճ-ճ-ճ-ճ ասել, բայց երբ հերթը հասնում է գրելուն, նրանք ուրեմն սկսում են հապաղել։ Մենք որոշեցինք, միասին մտածեցինք, որ 5 րոպեանոց լուրջ շարադրանք կար, հիշու՞մ եք, երբ գրիչը աշխատում է 5 րոպե եւ թղթից չի կտրվում, մինչեւ ուսուցիչը չի ասում, որ ձեզ մնաց 1 րոպե, 2 րոպե եւ այսպես, այսինքն սա տալիս է հավասար հնարավորություն բոլորին գրելու եւ նաեւ ով շատ, ով քիչը արդեն այստեղ էական չէ։ Եվ երրորդ կարևորագույն բանը, որին պետք է հետևենք, երբ արդեն սկսում են մտքերը իրար հետ կարդալ, շատ պարտադիր ենք համարում, որ իրենք պետք է կարդան իրենց գրածը եւ ոչ թե բանավոր մտքերը փոխանակեն։ Այդ մտքի գողությունը, այդ գաղափարի փոխան արդեն այստեղ է սրան կորում են։ Եթե ես իրեն կարևորեցի, որ պետք է գրես, նաեւ կարևորում եմ եւ հետեւողական եմ, որ երեխաները կարդան իրենց մտքերը գրված։ Մեկ նախադասություն կլինի, թե մեկ աբզաց կլինի, բայց ինքը պետք է տեսնի, որ իր կատարած աշխատանքը այստեղ երևաց, այստեղ է երևում։ Եվ նաև մյուս աշխատանքների համար սա կլինի արդեն սովորիտ, որ եթե հանձնարարվում է գրել ու գրածը կարդալ, ուրեմն այսպես էլ պետք է լինի։ Եվ մի ուրիշ 4-ով եկանք, այսպեսի մի փոքրիկ առանձնացրեցինք, ասելով, որ կարելի է այստեղ նաև երկրորդ, երրորդ տարբերակն էլ նոր զույգին, նոր մտքին մոտ 2-3 քին հնարավորություն ունենա ինքը կարդալու եւ մյուսի միտքը վերցնելու, այսինքն 1-2 անգամ կարելի է պտտել շրջանը կամ, չգիտեմ, երաշխիքը եւ երեխաները նոր զույգեր կազմեն, նոր ուրեմն մտքեր վերցնեն։ Էլի կախված է նրանից, թե ինչ գաղափար է քննարկվում, ինչքան սպասելիք ունենք երեխաներից, թե ինչ մտեցումներ ցույց կտան այս հարցի հետ կապված։
Շատ լավ, շատ հետաքրքիր դիտարկումներ են, շնորհակալություն։ Տեսնեք, 100 մարդ, 100-ից ավելի մասնակից լսում, այսինքն հուսանանք, որ կկիրառեն նաև ձեր այդ դիտարկումները, սանք արդեն տանում են հղկման մեթոդի կիրառությունը։ Կեցեք, Փարանձեմ Խանգելդյան, լսենք ձեզ, Տիկին Փարանձեմ։ Բարձրախոսը պիտի որ կարողանանք միացնել։ Ահա։ Չէ։ Ես անջատեցի, նորից ինձ թվաց չեք միացեք, խնդրեմ նորից միացնեք։ Բարձրախոսը պիտի որ կարողանանք։ Ահա։ Լավ, միացավ։ Ստացվեց, ոնց որ ստացվեց։ Լավ, ուրեմն գործընկերներից ասացները չկրկնեմ, մենք խմբում որոշեցինք գնալ հենց ձեր ասած տարբերակով, այսինքն մենք ժամանակ տրամադրեցինք մեզ, գրեցինք 3 տարբերակ, ինչպես ենք կիրառելու, եւ այդ ժամանակից հետո փորձեցինք զույգեր կազմել եւ փոխանցել։ Իհարկե ժամանակը չբավականացրեց, բայց հուսով եմ, որ գործընկերներս էլ կարողանան կիսվել իրենց մտքերով։ Ուղղակի ես ուզում եմ ներկայացնել, թե մանկապարտեզում ինչպես կարող են կիրառել այս տարբերակը, քանի որ երեխաները չեն կարողան դեռևս գրել։ Մենք կարող ենք կիրառել մեր գործընկերների ասած ձևով, նկարելով, ընտրելով ընդամենը 3 դաթարներ, այսինքն որևէ թեմա առաջարկենք, որի շուրջ երեխաները կնստենք աշխատեն այդ 3 վանդակների մեջ, հետո 3 հանդիպումների ժամանակ իրենք իրենց գաղափարը փոխանցեն իրենց ընկերներին։ Ես կփորձեմ կիրառել նաև ծնողական հանդիպումների ժամանակ, ելի շատ հարմար տարբերակ է, ենթադրենք ես ուզում եմ ծնողներից իմանալ, թե իրենք ինչ գիտեն երեխաների զարգացման եւ կրթության չափորոշիչների մասին։ Խթանման փուլում կարող ենք կիրառել եւ նաեւ կարող ենք օգտագործել մեր ինքնակրթության ժամին, որ մեր մանկապարտեզում պարբերաբար լինում է, եւ հարցը կլինի այսպիսին. ինչպես ավելի արդյունավետ դարձնել խթանման փուլը պարապմունքների, եւ կարող ենք այս տարբերակը օգտագործել։ Ես ուզում եմ նշել, որ համաձայն եմ այդայի հետ, մենք անպայման պետք է բաց հարցեր տանք, մենք մանկապարտեզում շատ ենք օգտագործում բաց հարցեր, այսինքն մեր հարցից գլխավոր հարցից է կախված այն երևակայության բացելու պրոցեսը, ստեղծագործելու պրոցեսը, որը պետք է առաջանա հարցը հնչեցնելուց հետո երեխաների կամ աշակերտների մոտ։ Շատ կարևոր հանգամանք է։ Այսինքն թեման այնպիսին պետք է լինի, հարցը այնպիսին պետք է լինի, որ տարբեր տեսակի մտահանգումների տանի երեխաներին եւ կարողանան երեխաները գրել, դիարնել եւ կիսվել ընկերների հետ։ Այսքանը։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Փորձենք վերջի 20 րոպեն էլ օգտագործենք, այսպես 2 ժամ, մենք ինչքան ասում ենք, չէ 1.5 ժամ, այլ ոչ չի ստացվում, բայց կարծում եմ արդյունավետ է եւ նրանք ովքեր այստեղ են, սիրով են լսում։ Կարինե Ավետիսյան, խնդրում եմ միացեք ձեր բարձրախոսը։ Մենք 8-րդ խումբն էինք, շատ հետաքրքիր ստացվեց մեր քննարկումը։ Սկզբից խոսեց Գրիգորյան Լուդմիլան, հասարակագիտության ուսուցչուհի էր, ես ինքս էլ հասարակագիտության պատմության ուսուցչուհի եմ, եւ առաջարկեց ազատության Թյուրենբերգման այսպես բանկա երեխաների ընդհանրապես հասարակության մեջ, առաջարկեց, որ ինքը կօգտագործի ազատության թեման քննարկել երեխաների մեջ, եւ շատ հետաքրքիր բան ստացվեց, ունեինք դասվար, որ ասեց մայրենի ժամերին գալիս է հայրենիք թեման եւ ինքն էլ կարող է նույնը կիրառել, ունեինք տնտեսագետ, որ մարքեթինգի մեջ նույնը կկիրառեր, եւ շատ հետաքրքիր ստացվեց աշխարհագրության մեջ ազատությունը եւ կանանց տղամարդկանց այսպես ծնելիությունը, տեղաբաշխումը, իրավունքները, շատ արդյունավետ էր եւ շատ լավ, շատ Կարինե ջան, ինչու ձեր բարձրախոսը անջատեցիք,
Մի ամիտ երևի ստացվեց։ Լավ։ Շնորհակալություն մեթոդի համար, շատ լավ էր, բոլորս կիրառենք, հավանեցինք եւ դասի փուլերի մեջ էլ քննարկեցինք, որ կարելի է եւ խթանման փուլում կիրառել դասի որպես գաղափարների տալ եւ միջնամասում երեխաները դասը իրենք իրենց սովորեցնեն, ամեն մեկը մի բաժինը ներկայացնի եւ իմաստին գալումը եւ վերջում կշռադատման փուլում էլ անգամ կարելի է ինչ տարան, ինչ որներ ամենակարևոր գաղափարը դասի, մի խոսքով ինքը միշտ կիրառելի է եւ ամեն փուլում ամեն տեղ։ Շատ լավ, գեցեք։ Շնորհակալություն։ Ազատուհի Հովանեսյան, կարող եք խոսել։ Ահա Ազատուհի ջան, այ նորից փակվեց։ Նորից նա դե փորձեք միասնել բարձրախոսը։ Ազատուհի ջան, եթե խոսեք։ Այո, հիմա լսում ենք։ Մենք 13-րդ խումբն էինք, դասվարներ էին, ես պատմության մասնագետ էի, ունեինք նաև բանասեր։ Մենք էլ էինք ընտրել ազատություն թեման։ Այստեղ մենք շատ սկզբում մեկս մյուսին, այսպես յուրաքանչյուրս մեզ համար տվեցինք ազատության այդ գաղափարները, մենք ասեց, որ ազատությունն ազատ արտահայտվելու մեջ է, մեկը հնարավորությունների եւ ցանկությունների համընկնում է, ազատ գործելու հնարավորություն, անկախություն։ Ի վերջո, արդեն իմի բերելով գաղափարը, ընդհանուր գաղափարը, գտնում ենք, որ վերջում բոլորը գունավոր թղթիկների միջոցով, գուցե ավելի շատ դասարական բլոգ էինք էլի մենք տարել ուղղությունը, որ հավանաբար գունավոր թղթիկների միջոցով, մեկը մյուսին փոխանցելով, նկարներով, մեկը աղավնիկը պատկերի, գուցե մեկը, չգիտեմ, թրջող փուչիկներ կպատկերի, մյուսը ինչ-որ խորհրդանիշերով, մեկը մյուսին փոխանցելով այդ թղթիկները, ի վերջո կստանանք ընդհանուր գաղափարը։ Ու եթե մենք ունենանք այնպիսի դասարաններ, որ հնարավորությունները մեզ թույլ տան, կարող ենք օտիկակազմ օգտագործել, այ օրինակ պադլետի միջոցով կարող ենք վերհանել այդ գաղափարը ընդհանուր։ Օրինակ ինձ համար շատ կիրառելի է սա նաև դասվեկի ժամերի ընթացքում, ենթադրենք ես ընկերասիրության թեման պետք է վերհանեմ կամ չգիտեմ միասնություն, դա շատ լավ է երեխաները սկզբում իրենք իրենց կարծիքը իրենց մոտ ունենան, հետո փոխանակելով կգան ընդհանուր գաղափարի ու բոլորս կարտահայտենք նույն հարցի շուրջ։ Ասում եմ, որ կիրառելի թեմա է շատ։ Շատ լավ, շատ շնորհակալություն ձեզ, Ազատուհի ջան, նաև տեսակ, որ հնարավոր է կիրառել մեթոդը online հարթակում, մենք մտածված կիրառեցինք նրանց համար, ովքեր այսպես online-ն անում, հանգիստ կարող է կիրառել։ Նելի Պետրոսյան, վերջի երկու մասնակցին էլ լսենք, ամփոփենք այսօրվա այսպես ամենահամարձակ դպրոցների ցանկը եւ իրար հաջող կասենք։ Նելի Պետրոսյան, ահա լսում եք ձեզ, Նելի ջան։ Այո, ողջունում եմ բոլորին։ Ես ճիշտ եմ անկապարտեզում եմ աշխատում, բայց ինձ շատ հետաքրքրեց նոր մեթոդը, ճիշտ ասած, եւ շատ վերջ հենց մտածում եմ մի հետաքրքիր գաղափարի մասին, որ ես կարողանամ երեխաների մատուցեմ մայիսը որպես հաղթանակների ամիս։ Եվ ինձ շատ հետաքրքիր էր, որ երեխաները ինչպես կարձագանք են։ Հիմա այդ մեթոդը ինձ հնարավորություն կտա, որպեսզի հենց հաղթանակ գաղափարը ես կքննարկեմ երեխաների հետ եւ այդ գաղափարի շուրջ թույլ կտամ, որպեսզի երեխաները մտածեն, նկարեն իրենց, ասենք, ինչպես են պատկերացնում հաղթանակը իրենք, հենց այդ փոքրիկները, 5-ից 6 տարեկան երեխաները։ Այնուհետեւ մենք ունենք նաեւ մեթոդ դեմ առ դեմ, երեխաները կքայլեն դեմ առ դեմ շրջանով, եւ ինչպես Վարդինեն ասեց, երաշխիքը դադարեցնելուց արդեն իրենք զույգեր կկազմեն, քանի որ հիմա երեխաները քիչ են գալիս, 20 հոգանոց է մեր խմբերը, հնարավորություն կունենանք հենց բոլորին էլ լսել, երեխաները կկարողանան այդ զույգերը կկարողանան իրենց նկարածները իրար հետ համեմատեն, այնուհետև քննարկեն,
իսկ հետո էլ մենք կլսենք բոլորի գաղափարները եւ ինձ թվում է վերջում իմի կգանք եւ մտածում եմ որ խորհրդանիշեր մենք մեզ համար կընտրենք թե ինչ խորհրդանիշերով մենք կարող ենք հաղթանակը պատկերել այսինքն այդպես մտածեցի չգիտեմ ամփոփումներ այդ մտածել շատ լավ կանեք Նելի ջան գիրարեք բայց ներողություն անջատեցի արդեն բայց միացեք եթե պիտի ասեք օհո Նելի ձեզ էլ չեմ գտնի Ռուսերենով չունեմ կլավիատուրա, ներողություն եմ խնդրում, ինձ թվաց ավարտեցի խոսքը, փորձեցի իմի բերել։ Եթե դեմ չեք գրեք, հա, ներքևը։ Լսենք։ Ժողովուրդ, ես մի հատ էսպիսի մտավախություն եմ տեսնում, Սոնա ջան, հիմա ձեզ ենք լսելու մեր վերջին մասնակիցն է, որ մանկապարտեզի աշխատակիցները մտածում են, թե չգիտեմ, միանց մոտ չպետք է աշխատի։ Դուք մեր ամենակարևոր օղակն եք, մեր բազան է։ Ինչ պրոդուկտ տվեցիք մեզ, մի քիչ վատ իմաստով ասեմ, այնպես էլ շարունակվի։ Այնպես որ մանկապարտեզը նախակրթարանը համարվում է կրթական համակարգի հիմքը եւ մի շարք երկրներում օրենքով ինքը դիտարկվում է կրթության կրթությունը ունի 4 օղակ ոչ թե 3 Հայաստանում ինչքան գիտեմ ընդամենը 3 օղակ է նախակրթ վստահ եմ 3 օղակ է եթե լիներ 4 օղակ ապա Հայաստանի Հանրապետությունը պարտավորություն կունենար յուրաքանչյուր երեխայի դար նախակրթարան պարտեզի գնալու հնարավորություն Ցավոք, մենք դերբերան չենք ասել, այնպես ու մի այսպես մտածեք, որ չէ, բանը նախակրթարան չի աշխատի, պիտի աշխատի։ Եվ այստեղ է հիմքը դրվում մեր դպրոցի, մեր կրթությանը, այնպես որ խորդ կտամ լավ աշխատեք։ Նելի ջան, գրեցիք ներքևը, ես ուղղակի ձեզ էլ չեմ գտնի այստեղ շարքի մեջ, որ միացնեմ բարձախոսը կամ նորից ձեր բարձացնեք, որ գտնեմ։ Լավ։ Այո, հենց գրել եք նախ կամրջում է նախակրթարանը։ Այո։ Համաձայն ենք, համամիտ ենք, այնպես որ վստահ տեմպերով առաջ գնացեք այսպես։ Եվ լսենք մեր վերջին մասնակցությունով ձեռքի բարձացել Սոնա Պետրոսյան, Սոնա ջան, խնդրեմ միացնենք բարձրախոսը, կարող եք։ Ողջունում եմ, շնորհակալ եմ մեթոդի համար, շատ հետաքրքիր էր։ Եվ մենք երրորդ խմբում էինք հայտնվել, 3 դասվարներ էինք, Արփինե Մադոյանը, Սյուզանա Ափինյանը եւ ես։ Եվ երկու գրականության ու հայոց լեզվի ուսուցչուհիներ, Սուսաննա Հերգնյանն ու Արմինե Ծատուրյանը, ովքեր նրանցից մեկը դասավանդում էր հիմնական դպրոցը, մյուսը ավակ, ոնց որ մեզ մոտ շարունակականություն ստացվեց մեթոդի կիրառման։ Եվ սկզբում նախ երկու մասնակից ունեինք, ես ու մեկ մասնակից, որ ուշ էր միացել, նախ ներկայացրեցինք մեթոդը, այսինքն հնարավորություն տվեց նաև սովորել, այն ինչ որ բաց էինք թողել։ Դասվարներից մեկը առաջարկեց թեմայի ամփոփման ժամին իրականացնել այս մեթոդը, երբ երեխաներից մեկը նշի դասանյութը, որը իրեն դուր է եկել, իսկ մյուսը նշի այն հիմնական գաղափարը, որ իրեն տվեց այդ դասանյութը։ Տարբերակներից մեկը դա էր, այսինքն յուրաքանչյուր մասնակից ներկայացրեց իր տարբերակը, բայց վերջում իմի բերեցինք ու նշեցինք 4 հիմնական տարբերակ։ Երկրորդ առաջարկը շրջանաձև շարադրության մեթոդը կարելի էր այստեղ շրջանաձև շարադրությունը կարելի էր այս մեթոդով իրականացնել, մեկը մյուսին հաջորդելով, շարունակելով։ Մեր հիմնական եւ ավագ դպրոցում դասավանդողները առաջարկեցին արդիականացնել գրողին, այսինքն ինչ կանեիք դուք, եթե հայտնվեիք գրողին, ժամանակաշրջանը կամ հերոսին։ Այս գաղափարներ եւ չորրորդը դեմ եւ կողմ տեսակետներ, երբ մեկը նշում էր, որ դատապարտում էր տվյալ արարքը, դասանյութի, իսկ մյուսը արդարացնում էր։ Դա էլ հետաքրքիր քննարկում կստացվի։ Ամփոփ ներկայացրեցի ձեր ժամանակը խնայելու նպատակով, ես 4 տեսակետներ առանձնացրեցինք։ Իմի վերեցինք էլի։ Շնորհակալություն մեթոդի համար։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Օսանա ջան, եթե ձեզ չմիացնեմ, դեմ չեք լինի, թե ուզում եք անպայման խոսել։ Այսպես բոլորին լսել չենք կարող։ Ցավոք, բայց հիշում եք, որ սրանից հետո հաջորդը լինելու է հանդիպում, որը նվիրված է լինելու մեթոդների կիրառմանը։ Մենք սահմանափակում չենք դնում, չենք ասում, հենց այս մեթոդը բերեք մեր մյուս զումախմությանը, ներկայացեք։ Կարող եք ներկայացնել նախորդ այն զումախմությունների մեթոդները, իմի կբերենք։ Այնպես որ հանգիստ այդ ժամանակ կարող ենք խոսել արդեն կիրառված մեթոդի մասին։ Շատ լավ։ Եկեք ես ամփոփեմ, տեսնենք ովքեր են այսպես ամենահամարցակ վստահ եւ նորարար կրթական օջախները։
մեր երրորդ տեղում այսպես հայտնվել են միանգամից մի քանի դպրոցներ, ովքեր ունեն երկու մասնակիցներ։ Ասեմ դպրոցների անուններ, այսինքն երկու մասնակից այսօր ժամախմությանը մասնակցել են եւ հույս ունենան կկիրառեն։ Գեղաշենի միջնակարգ դպրոց, Կեցեք։ Վազգեն Սարգսյանի անվան դպրոց, համար 11 դպրոց Ամասիա, Կեցեք։ Արամուսի միջնակարգ դպրոց, Կեցեք։ Հայաստանի 125 համարակրող դպրոց, լավ է։ Գավառի թիվ 3-րդ դպրոց, շատ լավ, այսինքն երկու ուսուցիչ, եթե այս կրթօջախներում կիրառեն, ես վստահ եմ արդեն համավարակի նման կգնա առաջ։ Երկրորդ տեղում է հայտնվել Նոյեմբերյանի թիվ 2 մանկապարտեզը 3 մասնակցով։ Գիտեք նո։ Տեսնում եք, շատ լավ է։ Եվ առաջին տեղում է հայտնվել Գավառի պետական քոլեջը 6 մասնակցով։ Գիտեք, այսինքն 6 մասնակից շատ լավ կրթական օջախ է, կարելի է գալ եւ սովորել ձեր մոտ։ Մասնավորապես ձեր գովազդի մեջ կարող եք ասել, գիտեք, մենք իրարում ենք Harvard-ի համալսարանի Project Zero-ի մեթոդները։ Գեցեք։ Այնպես որ հույս ունենամ շարունակելու եք այս մեթոդների կիրառությունը, զարգացնելու եք մեր երեխաների այո քննական, վերլուծական, տարբեր տեսանկյունների կիրառման մտքերը։ Մեզ պետք են այդպիսի սերունդներ։ Ու հույս ունենամ, որ մեր այս երեխաները, եթե կլինեն պատգամավորների երեխաներ, իրենց պապաներին, մամաներին եք սովորեցնել, ինչպես պետք է աշխատել եւ ինչպես պետք է լսել եւ կիրառել որոշակի գաղափարներ։ Ովքեր մենակ են, մյուս անգամ կարող եք դայթակ գրել ձեր գործընկերներին, որ մեզ միանան եւ մյուս անգամ եք կարող ընկերառել նույն ձեր աշխատելում։ Ես ուզում եմ Վարդինեին, Վարդինե ջան, այստեղ ես։ Չեմ տեսնում Վարդինեին, եթե այստեղ ես Վարդինե ջան։ Եթե որ այստեղ լինի Վարդինեն, կարծում եմ, ուզում եմ շնորհակալություն հայտնել շատ այսպես մանրակրկիտ մանրազնին մեթոդը ներկայացնելու համար եւ Սահիկաշարը եւ Վարդինեի կոմից մշակված հաստատուղթ աշխատանքային թերթիկը մարդը հայերենով գրել է, պատրաստել է, ձեզ մնում է մի հատ տպել եւ տալ երեխաներին, հա, անելու ոչինչ չկա, կարող եք Սահիկն ներկայացնել, բացատրել։ Վարդինե ջան, տեսնում եմ, որ մեջն ես։ Հույսով եմ կարող եք օգտագործել մեթոդը, միս անգամ որ հանդիպենք, կուզենայի լսել, թե ինչպես է անցել եւ հուսով եմ կգտնեք ավելի շահավետ հենց հաջորդ շաբաթ օգտագործել, որ ամեն ինչը թարմա ձեր մտքում, միանգամից որ օգտագործեք, արդեն հունի մեջ կգնեք, կսկսեք ավելի շատ օգտագործեք, եթե տեսնեք, որ արդյունավետ է։ Շատ շնորհակալ եմ։